Նախկինում, գիտեք ինչ, այդ բանը ինձ միշտ դուր չի եկել, ահա որ դուր չի եկել։ Եվ ես դրա հետ խնդիր եմ ունեցել։ Մեր քաղաքական իրականության մեջ, երբ որ ասվել է, երբ որ ասվել է Սյունիք, երբ որ Սյունիք ասվել է, Սյունիք բառի հետ ես դա Մեղրիում էլ ասացի։ Ինչ որ մի տենց ենթատեքստային, ինչ որ մի լարվածություն, ինչ որ մի կասկած, ինչ որ մի չգիտեմ ինչ, մի վտանգի զգացողություն է առաջացել միշտ։ Բայց ես այսօր եկել եմ ձեզ ասելու, որ այդ դարաշրջանը փակված է, որովհետև 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո Սյունիքի հետ կապված ոչ մի խնդիր ոչ կա, ոչ էլ կարող է լինել։ Եվ Սյունիք անվան շուրջ և զուգահեռ խնդրում եմ մելամաղձության էֆեկտ չդնել, որովհետև էլի եմ ասում, մենք այդքան ասում ենք խաղաղության խաչմերուկ, խաղաղության խաչմերուկ, ես Մեղրիում էլ դա ասեցի, ես ընդհանրապես Սյունիքի մարզը խաղաղության խաչմերուկի կենտրոնն է, կենտրոնական մարզն է, և Սյունիքի հետ զուգահեռ որևէ վտանգի, որևէ մելամաղձության, որևէ անորոշության էֆեկտ պետք չի դնել, որովհետև Սյունիքը եղել է, կա և կլինի Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը։ Ամբողջը, Զանգերից մինչև Արաքս գետի հունի կեսը, որը օրենքով գիտեք, որ սահմանը կեսը մերն է, գետի